Հայհայտիների անձնական կյանքը եւ ընտանեկան լուսանկարները շատ տարածված են եւ սիրելի։ Եվ շատ հայհայտիներ չեն խուսափում ներկայացնել իրենց անձնականը։ Արմենչիկը այդ հայտիների շարքում է։ Նա հաճախ է երեխաների եւ կնոջ հետ լուսանկարներ հրապարակում, խոսելով իր սիրո մասին։ Երբ չի կինը Instagram-յան հարթակում նույնպես ակտիվ հրապարակումներ է անում։ Օրինակ 3 նա հրապարակել է հոլովակ, թե ինչպես է իրենց փոքրիկ որդուն տարել մասաժի։ Տեսանյութը բավական զվարճալի է ստացվել, ուստի առաջարկում եմ դիտել այն և մի քանի այլ լուսանկար։ Նրավեցի։